Ես հայ եմ։ Իսկ սա թուրք։ Նա մարդասպան է։ Զոհին անձամբ ճանաչում էիք։ Ոչ, պարոն դատավոր։ Բայց նա հրաման է տվել կոտորել իմ ամբողջ ընտանիքը։ Մորս, հորս, քրոջս, գերդաստանս, ամբողջ ընտանիքս։ Ուրեմն ընդունում եք, որ ձեր ոճիրը կանխամտածված էր։ Ոչ։ Ես ինձ մեղավոր չեմ զգում։ Ես մարդ եմ սպանել, բայց մարդասպան չեմ։ Պարոն Թելերյան, ասացեք, ինչ զգացիք այդ պահին։ Մեծ բավարարություն, մեծարգո պարոն դատավոր։ Իսկ հիմա։ Հիմա էլ հպարտ եմ իմ արարքով, պարոն դատավոր։